Mon père n'était pas de Turquie. Հայրս Թուրքիա է չեղել։ Այդիսկ պատճառով չեմ կարող ասել, որ նա ցեղասպանություն է տեսել։ Ցեղասպանությունը ենթարկվել մորս ընտանիքը։ Նրա մայրը, հայրը, քույրը և երկու եղբայրները։ Իսկ տատիկը նրա հետ եկել է Ֆրանսիա։ Ցեղասպանության օրերին հայրս անցնում էր Թուրքիայով։ Նա ռուսական անձնագիր ուներ և գալիս էր Ռուսաստանից, իսկ մայրս գնացել էր Ստամբուլ այցելելու իր տատիկին։ Նրանք մեկնել են Ստամբուլից, անցել շատ դժվարությունների միջով, հալածվել են, չեն կարողացել նավ բարձրանալ, քանի որ կրակում էին, բայց նրանք չեն տեսել, չեն ապրել իրական ցեղասպանությունը, նրանք այն ապրել են իրենց սրտերում, իրենց ընտանիքներում, բայց ոչ անձամբ։ Նրանք մեկնել են Սալոնիկ, քանի որ գաղթականներն անցնում էին Սալոնիկով։ Եթե ծնողներս լինեին Թուրքիայի նույն վայրից, մի գուցե ընտանիքում ավելի շատ լացուկոց կլիներ։ Բայց ես ունեի մի չափազանց տխուր մայր և չափազանց լավատես հայր։ Մայրս միշտ արտասվում էր, երբ հիշում էր ծնողներին։ Նա արտասվում էր հայրս ծիծաղում, սրանք իսկական մարդկային կատակերգության երկու դիմակներն էին։ Դրա համար էլ մենք ոչին չիմացանք, սովորեցինք միայն լավատես լինել, սովորեցինք գոյատևել, ինչը շատ կարևոր է գաղթականների համար։ Ինձ թվում է, նրանք չէին ցանկանում մեզ ծանրաբեռնել ևս մեկ բեռով, քանի որ կար արտագաղթի բեռը, արտագաղթի այդ ծանր բեռը։ Նրանք զգուշ էին այդ հարցում։ Ես շատ կուզենայի իմանալ, թե մորս կողմից արդյոք կամ մեկը, որ ողջ է մնացել, բայց քանի որ ինձ ճանաչում են որպես Ազնավուր, Ազնավուրյան, Բաղդասարյանները չգիտեն, որ ես նաև Բաղդասարյան եմ։